Աշոտ Սիմոնյանը, Աշոտ Սիմոնյան, չէ՞ ազգանա, այդ տղեն մեր մարզ պետն էլ եղել մեր մարզում, շատ լավ տղա է, իր մասին մենակ լավն եմ լսել, ու ստեղ էլ ինքը ցույց տվեց, որ Աշոտ Սիմոնյան ջան, հարգանքներս քեզ, դու ցույց տվեցիր, որ դու իրոք դաշնակ տղա ես։ Մենակով դու հաղթեցիր քո վրա հարձակված բորենիներին, կարմիր, բերետավոր բորենիներին։ Տեսեք, ասում եմ, նրանց նկատի ունեմ, ովքեր որ հարձակվել են, ընդհանուրին չեմ ասում։ Ընդհանուր, այնտեղ կային կարույի բերետավորներ, որ նայում էին, ուզում էին բաժանեն, ուզում էին հարանդասնել, իրաց նորմալ է, բայց ովքեր որ հարձակվել են բորենիների նման, ժողովրդին, ժողովրդի վրա ու Աշոտ Սիմոնյանի վրա, այ դրա այ քո վրա կոնկրետ որ հարձակվել են, դու հաղթեցիր իրան, որտեղ մինչև վերջ մենակով քրտեցիր, հաղթեցիր իրան, պարտված իրանք են։